ասում եմ մանրամասը չգիտեմ, բայց գիտեմ, որ ինչ-որ բան կա, որ ավելի հեշտացրել են վարորդների հետ կապված, այդ ինքը ֆիզիկական անձինք ևս կարող են զբաղվել ուղևորափոխադրմամբ, ինչ-որ մեքենաների տարեթևի հետ կապված այդ լազերի կետն են հանել, Es kam Pognor meg, bei dir Dank. Mezi bot kalos kudan. Bot jagum leander kudan. Abdun jardan meg sargen. Es abdun meg gare. Iran gizin genero desiras paradam. Edi harçe